Եկեք փորձենք հասկանանք, թե ինչ ժամանակահատված է Ադրբեջանում նախընտրական շրջանը։ Ադրբեջանը փորձում է այս ժամանակահատվածում տարբեր միջոցառումներ կազմակերպել, դառնալ նախաձեռնող և տարածքում անել, ցույց տալու, որ ինքը երկիր է, որը իր խոսք ունի տարածաշրջանում, չի պատկերացնում իրեն, որ ինքը ուղղակի փոքրիկ երկիր է, միջոցներ ունի, ինչ որ ծրագրեր է նախաձեռնում և տարածաշրջանային կարևորություն ունի։ Դա պետք է ներկայացնի Ալիևը։ Ինչ է ինքը անում։ Առաջինը կոպիտ հայտարարություններ առնվազն մեր հանդեպ, հա, նույն Երևանի մասին անդրադարձան։ Հետո զինավարժություններն է սկսում մեծ գլոբալ առանձնացումը։ Հիմա փորձում է նաև այս տարածաշրջանային մեծ ծրագիրը իրականացնել, օգտվելով նրանից, թե ինչ խնդիրներ են ձևավորվել, որտեղ այլ երկրներ կարող են հետաքրություններ ունենալ միանալու տարածաշրջանային ծրագրերին։ Նախկինում միշտ այս ֆորմատը եղել է Ադրբեջան, Վրաստան, Թուրքիա։ Այ եթե նորից այդ երեքը հանդիպեին, ես կասեի դա հերթական էր։ Բայց ինքը հերթական չի նրանով, որ հենց Իրանն է միանում իրենց, հենց այդ նախընտրական ժամանակահատվածի համար, և դրա հետ միասին այն բոլոր փոփոխությունների, որոնք տարածաշրջանի վրա կարող են ազդեցություն ունենալ, որոնք են դրանք։ Ամերիկայում փոխվում է պետքարտողարը, նշանակում է մի մարդ, որը Իրանի հանդեպ ավելի կոշտ դիրքորոշում ունի, Իրանին էլ է հետաքրքիր ներգրավել տարածաշրջանային ծրագրերի մեջ, որտեղ ինչ-որ չափով կկարողանա միգուցե այլ երկրների կողմից բարձրացնել հետաքրությունը, որ նաև ես դրական դերակատարում ունեմ տարածաշրջանի համար, և սանկցիաների եթե խստացում նորից տեղի ունենա, ապա տարածաշրջանի երկրներ ունենան։ Բնականաբար ցանկացած աշխարհի կետում միջոցառում, որտեղ կա Ադրբեջանը, Ղարաբաղի հարցը քննարկվելու է։ Մեր համար պետք է դառնա սովորական, որովհետև նույնիսկ եթե խոսում են էկոլոգիայից, Ղարաբաղն է մեղավոր, եթե խոսում են, չգիտեմ, աստղերից, Ղարաբաղն են մեղավոր, եթե խոսում են ոչիլներից, Ղարաբաղն է մեղավոր։ Այնպես որ որտեղ կա Ադրբեջան, դե Ղարաբաղի թեմա արծացում են, ասենք զարմանալու որևէ մի բան պետք է չլինի, հակառակը մենք պետք է բոլորս կարողանանք պատրաստ լինենք, հասկանանք և գիտակցենք, թե ինչ պետք է անենք, որ ցանկացած միջոցառումը, որտեղ կա Ադրբեջան, կարողանանք մեր շահերը պաշտպանենք, մեր գործընկերներով, մեր սեփական ներկայությամբ և մասնակցությամբ։ Հիմա հասկանալ էր, որ Բաքվի այս միջոցառմանը մենք չենք կարող գնել, այլ խնդիր էր, որ մենք պետք է ժամանակին աշխատեինք, որ Հրաստանի և Իրանի մեր գործընկերները կարողանային այնտեղ թույլ չտային հակահայկական դիրքորոշումների հարցը։ Ես չգիտեմ իրականության մեջ ինչեր են քննարկել, ինչ սուր է եղել, միգուցե սա է եղել կոմպրոմիսը, բայց մի կողմից պետք է գիտակցենք այս բոլոր խնդիրների շրջանակներում, թե ինչ հնարավորություն կա անել։ Այնուամենայնիվ, որ նայես, օրինակ նշված է բացի Ադրբեջանի կողմից սիրած այդ տարածքային ամբողջականության խնդիրները, գրած է, բայց բոլոր կոնֆլիկտները պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով։ Արդյոք սա Ադրբեջանի տեսակետն է, որ ինքը միշտ ասում է, որ ինքը պատրաստ է ռազմական միջոցով լուծելու, որ միգուցե հենց դրանք են արել։ Դեռ այս հարցերը մի կողմ դրած, մենք պետք է ինչ-որ չափով ոչ թե անլուրջ վերաբերվենք, այլ հակառակը շատ լուրջ, բայց պետք է հասկանանք, թե նաև ինչ քայլեր մենք հետո պետք է ձեռնարկենք, հասկանալու, որ առնվազն մեր սեփական ինչ-որ ծրագրերը անենք, հա, ոնց որ թե արդեն Մյունխենում խոսած, որ Հայաստանը պետք է աշխատի Սևծովը, Պարսիստովից այդ ճանապարհի կապելու անի, ինչ նշանակում է, որ Իրանը և Պարսկաստանը պետք է ներգրաված լինեն, Իրանն ու Վրաստանը պետք է ներգրաված լինեն ծրագրերում, որտեղ Հայաստանն է լինելու, մեր հնարավորությունները աշխատելու և գիտակցելու, որ այդ մնացած տարածաշրջանային ծրագրը նաև Ռուսաստանի միգուցե հետաքրքրել, ինչպես ենք օգտվելու այն ժամանակահատվածից, որտեղ արդեն Ռուսաստանում չի լինելու նախընտրական ժամանակահատված և իրենք չեն ասի զբաղված ենք այլ խնդիրներով, բայց այլ ծրագրերի շրջանակում միգուցե կբարձրացնեն այս ֆորմատի համար իրենց խնդիրները։ Դրա հետ միասին նաև ուշադրություն դարձնեն մեկ անգամ եւս միջազգային հանրությանը, որ այ դուք միշտ ասում եք, որ տարածաշրջանում պետք է մտածեն համատեղ ծրագրերի մասին, իսկ հերթական անգամ Հայաստանը ոչ թե դուս է մնում, այլ արհամարվում է, որտեղ Հայաստանը պետք է իր սեփական ծրագրերը ունի։ Պաշտպանվելու մեխանիզմները պետք է մտածենք եւ հասկանանք։ Իսկ այն, որ նմանատիպ այս տեսակի ֆորմատներ զանազան կարող են ժամանակի ընթացքում ձևավորվեն, զարգանան, մարեն, նորից ձևավորվեն, նորից զարգանան, պետք է լինի մեկ է մեր սեփական նախաձեռնությունները պետք է անենք
պատերազմ է, Ադրբեջանը իր քաղաքականությունը միևնույն է վարելու է ամեն ինչով, մենք էլ պետք է հասկանանք ինչով հակադրվենք։ Այնպես որ պետք չի զարմանալ, որ վաղը մյուս օրը էլի ինչ-որ նմանատիպ ծրագրեր կլինի, մինչև ապրիլի 11-ը Ադրբեջանը փորձելու է ակտիվ այդպես ռեգիոնալ ինչ-որ կենտրոնի տպավորություն թողելու իմաստով տարբեր միջոցառումներ անել։ Շատ վատ է, եթե նախորդ չենք իմանում, եթե նախորդ մենք չունենք տեղեկություններ, որ ինչ է ծրագրավորման են, դա ոչ դրական է խոսում, այստեղ մենք պետք է նաև գիտակցենք, թե դա պետք է լինի ոչ միայն մամուլը, այլ պետք է լինեն մեր հատուկ հայկական աղբյուրները, որոնք ժամանակին կասեն, մենք են ճիշտ ձևով կպատրաստենք և կարողանանք մեր քաղաքականությունը առաջ տանենք։ Այո, օրինակ Ադրբեջանի նախագահը համաժողովին հայտարարել է, որ Ղարաբաղի հարցը չի լուծվում, որտեղ հայերն են անկարում դուրս են գալիս մեր տարածքից։ Իսկ դուք ինչ եք պատկերացնում, ասել որ գիտեք ինչ, ես եմ մեղավորը, ես չեմ ընդունում, հասկանալի է, որ Ալիևը կամ Չիգնեմ Մամեդյարը կամ ցանկացած ադրբեջանցի միշտ ասելու է հայերն են մեղավոր։ Քանի տարի է լսում ենք, 94 թվականից առնվազն բոլոր ֆորմատներում, որ դիշում բաներում, այդ նույնն են ասը։ Եթե չասեր, այդտեղ կզարմանայի, կմտածեի ես ինչ եք կատարում։ Մենք էլ մեր բաժինը պետք է ասենք, ինձ չի, որ մենք լուր ենք, չէ՞։ Ինչքան գիտեմ, եւ Ֆարդ գործնախարարը տարբեր վերջի մի քանի միջոցառումներին բարձրաձայնել են, նույնիսկ մի անգամ փաստաթուղթ հրապարակեց 8-ը կետից, հա, որ ինչի է Ադրբեջանը մեղավոր։ Սերժ Սարգսյանը տարբեր ֆորմատներում օգտագործել է, եւ այդ նույն ձևով պետք է ասենք։ Հիմա մենք էլ պետք է մեր խնդիրները բարձրաձայնենք, ասենք, ցույց տանք եւ կարողանանք դա անենք նաեւ միջազգային տարբեր հարթակներում։ Հիմա ովքեր են մեր երկրի այն ներկայացուցիչները, որոնք գտնվում էին արտասահմանում, որ կարող էին արտասահմանա մամուլի համար հետաքրիր լինեին եւ այդ տեղեկությունը այնտեղ հրապարակվել։ Ազգային ժողովի պատվիրակությանն էր մեկնել Վաշինգտոն, Բակո Սահակյանն է այնտեղ, Արմեն Սարգսյանն է այնտեղ։ Շատ վատ է, որ մենք չենք լսում, որ օրինակ ասենք տարբեր տեղեր ելույթներ ունենալուց այս տեսակետը ոչնչում է։ Ցանկացած տեղը մենք պետք է դրա մասին բարձրաձայնենք։ Ադրբեջանը ամենտեղ ասում է, նորից ընկել ենք այն բանի հետևից, ինչը հատկապես որ գիտենք ասում է։ Ինչի՞ չենք նախորդ պատրաստում այդ խնդիրներին ասելու, ավելի շատ մտահոգվում ենք այնտեղ այ բաներով։ Ունենք, ես վստահ չեմ, որ Ադրբեջանի մամուլում այսօր նստած մտածում են Հայաստանում էլ ինչ է այդտեղի ունեցել, որտեղ են հայերը, ինչ ասել, ավելի շատ իրանց կյանքը փչացնում, խաղի կանոնները փոխի։ Այսինքն լոբիստական աշխատանքում եք պարտվում։ Նայած լոբիստական ինչ ենք ասում, Նոր ջան, լոբիստական որ երկրում, լոբիստական Ամերիկայում, թե Ռուսաստանում, լոբիստական Ֆրանսիայում, ընդեմ Ադրբեջանի ցանկացած երկրում պետք է աշխատեք, չկա այնտեղ ասած լոբիստական, մի երկրում հաջողվում է, մի երկրում չի հաջողվում։ Ամերիկայում Միացյալ Նահանգների 6 նահանգներ ճանաչել են Արցախի Հանրապետությունը, պարտվում ենք, թե հաղթում ենք։ Ուզում եմ, դե հիմա դրա համար եմ ասում, նայած որ երկրի մասին ենք մենք խոսում, ինչ ենք ասում, դրա համար այստեղ պետք է հասկանանք, որ մեր նախաձեռնությունների ինտենսիվությունը, իվենթները, հա, միջոցառումները եւ մեսիջները այնքան տարափով պետք է սկսեն գնալը, որ ադրբեջանական մամուլը ծեռուտ խառնվի։ Ունենք, ես կյանքում ցանկանամ մի օր, որ գամ այս այսպես բան անելու, ինչ չասեն, այ Ադրբեջանի նախագահն այսպես բան ասեց, ինչ կասեն։ Ասի Ադրբեջանի նախագահն պատասխանեց այս մեկին, ի՞նչ եք մտածում։ Ես հասկանամ, որ ինչին է ինքը պատասխանում։ Այո, շատ մենք ենք պատասխանող կողմին։ Պետք է նից անենք, որ Ադրբեջանը դառնա պատասխանող կողմ, և շատ ցավալի պատասխանող։